Բարև ձեզ հարգելի լրատվամիջոցներ։ Ավելի քան 40 տարի մեր հայրենակիցը անձնվիրաբար ծառայել է հայագիտության ամենից տարբեր ճյուղերի զարգացմանը։ Հայորդիներ հաղորդաշարի այսօրվա հաղորդումը նվիրված է Խաչիկ Սամուելյանին։ Մեր հաղորդման հյուրերն են Հայաստանի ազգային արխիվի տնօրեն պատմագիտության դոկտոր Ամատունի Վիրաբյանը եւ Երևանի պետհամալսարանի դասախոս պատմագիտության դոկտոր պրոֆեսոր Ռաֆիկ Նահապետյանը։ Բարի գալուստ հարգելի բարեկամներ, շնորհակալություն հավերը ընդունելու համար։ Իսկ այժմ դիտենք փոքրիկ ակնարկ նվիրված Խաչիկ Սամուելյանի կյանքի եւ գործունեությանը եւ շարունակենք մեր հաղորդումը։ Անվանի ազգագրագետ իրավաբան Խաչիկ Սամուելյանը ծնվել է 1873 թվականին Ռուսաստանի Դաշնության Ղրիմի մարզի Կերճ քաղաքում, քահանայի ընտանիքում։ Ավարտել է Թեոդոսիայի գիմնազիան, Պետերբուրգի համալսարանի իրավաբանական ֆակուլտետը, Վիեննայի համալսարանը։ 1907-ից 9 թվականներին դասավանդել է Էջմիածնի Գևորգյան ճեմարանում, 1909-ից 13 թվականներին Նոր Նախիջևանի և Թիֆլիսի դպրոցներում, 1914-ից 17 թվականներին եղել Շուշիի թեմական դպրոցի տեսուչ, 1917-ից 19 թվականներին Բաքվում դպրոցի տեսուչ, 19-ից 20 թվականներին Ալեքսանդրապոլի գիմնազիայի տեսուչ, 1921-ից 22 թվականին Էջմիածնի Գիտական ինստիտուտի կոլեգիայի, ապա Խորհրդային Հայաստանի Գերագույն դատարանի անդամ, 1924 թվականին հիմնել և մինչև 1934 թվականը տնօրինել է Հայաստանի կենտրոնական արխիվը, ապա մինչև մահ դասավանդել Երևանի բուհերում, 1903-ից 16 թվականներին աշխատակցել է ազգագրական հանդեսին։ Խաչիկ Սամուելյանը հեղինակ է Հայոց պատմության, ազգագրության, իրավաբանության վերաբերյալ արժեքավոր աշխատությունների, բուհական դասագրքերի։ Մահացել է 1940 թվականի հոկտեմբերի 16-ին։ Նրա անունով է կոչվում Երևանի թիվ 47 դպրոցը։ Պարոն Նահապետյան, Խաչիկ Սամուելյանի գիտական գործունեությունը մեն ինչ խոսք անժխտելիորեն բավականին բեղմնավոր է եղել եւ տարբեր ոլորտներ։ Մեր ժողովրդի պատմության հին շրջան, միջնադար, իրավունքի պատմության վերաբերյալ, ազգագրություն, հանրագիտություն, սակայն քանի որ մեկ հաղորդման շրջանակներում հնարավոր չէ այդ ամենը ներկայացնել, այսօր ձեր օգնությամբ Խաչիկ Սամուելյանին կներկայացնենք որպես ազգագրագետ եւ կարող ենք դրան Երևան Լալայանի հետ միասին համարել հայ գիտական ազգագրության հիմնադիրներից։ Միանգամայն իրավացեք, Խաչիկ Սամուելյանը ակնառու հայագիտության երախտավորներից մեկն է, որը ով իմ պատկերացմամբ հայագիտության մեջ արժևորված չհամապատասխան չափերով, բայց նա թողել է մեծ վաստակ, մեծ կշիռ եւ մեծ ներդրում հայագիտության գրեթե բոլոր ասպարեզներում։ Ես գրեթե բառն եմ ասում, որովհետեւ նա եւ մի քիչ առաջ շատ ճիշտ է ընկեր Վիրաբյանը, որ նա միաժամանակ եւ հնագետ էր, եւ մարտաբան էր, եւ ազգագրագետ էր, եւ իրավաբան էր, եւ գրականագետ էր, եւ բանաչության լավատեղյակ Ամեն ինչու վերաբերյալ կարծեմ մի քանի հատորներ ունի, չէ՞ գրած։ Եվ նաեւ որ Երևան Լալայանի եւ Ստեփան Լիսիցյանի հետ միասին հանդիսացավ խորհրդահայ ազգագրության տեսական հիմնադիրը։ Ընդ որում նա տարբերվում է իր նախորդներից եւ հետնորդներից նաեւ նրանով, որ նա տեսաբան ազգագրագետ էր, տեսաբան մասնագետ էր։ Ծանոթ լինելով եվրոպական, համաշխարհային եւ ռուսական գիտության նվաճումներին, մոտ կանգնած լինելով, նա փորձեց այդ բոլոր նվաճումները ներդնել հայագիտության ասպարեզում եւ այդ ուշադրություն դարձնել նրա գրեթե բոլոր գործերը ժամանակի ազդեցության տակ մշակված տեսական արժևորված գործերին։ Եվ այսօր ազգագրագետը կամ իրավաբանը, հնագետը չի կարող անտեսել նրա կատարած գործունեությունը, շրջանցել եւ առանց նրա վերլուծությունների հիման վրա նոր այդ մեթոդաբանական խորհուրդների։ Այո, քանզի նա, եթե Երևան Լալայանը հայ ազգաբանական գիտության մեջ դարձավ ռեգիոնալ ազգագրության տեսական հիմնադիրը, նա նոր մեթոդոլոգիա հիմնեց, այդ է պատմահամադական մեթոդը, որը տարածեց, նա տեսեք ինչ այսպես բաժանումներ կատարեց, ամբողջ հայկական լեռնաշխարհի բնակչության մշակույթի զարգացման պատմությունը բաժանեց երկու շրջանի։ Առաջինը նախապատմական, որը ընդգրկում էր պալեոլիթից, նեոլիթ եւ հասնում էր մինչեւ հնագույն, ամենահնագույն վաղնջական շրջանները, հասնելով մինչեւ Մեդաղի գյուտը, հետո դրանից հետո երբ արդեն գիրը
գրականությունը, սեպագրերը, ժայռապատկերը եւ այլն երբ սկսեցին արդեն հանդես գալ, դա դարձրեց ուրեմն պատմական ուրեմն ժամանակաշրջան եւ այս տեսանկյունով, այս հիմքերի վրա նա կատարեց իր աշխատությունները։ Դեռ նախասովետական շրջանում լինելով ակտիվ, այսպես նրա բարձրագույն կրթություն ստանալուց հետո նա ակտիվորեն մասնակցեց ժամանակի Թիֆլիսի առաջատար ամսագրերին եւ փորձում էր նաեւ դրանցում արտահայտել, հանրայնացնել գուցե, չէ՞, հանրայնացնել հայոց սովետային իրավունքը եւ հայ ազգագրական երևույթները, բայց նա որպես պրոֆեսիոնալ ազգագրագետ իր գործունեությունը ծավալեց ազգագրական հանդեսի շուրջը։ Նա հենց ազգագրական հանդեսի 1906 թվականից նրա երբ արդեն հիմնվեց հայ ազգագրական ընկերությունը նրա ուրեմն ակտիվ մասնակիցներից էր եւ նաեւ խմբագրական կազմում ընդգրկված եւ նրա գործերը շուրջս հաշվել եմ 10-13 աշխատանք միայն, որոնք արժեքավոր աշխատություններ են հրատարակեց ազգագրական հանդեսում։ Շատ բարի պարոն Ապետյան, հաղորդման ընթացքում իհարկե դեռևս կշարունակենք ներկայացնել պարոն Վիդաբյան, փաստորեն Խաչիկ Սամվելյանը գիտական անգամ գիտական շրջանակներին հայտնի է միայն որպես հիմնականում ազգագրագետ եւ իրավաբան կամ իրավունքի պատմության մասնագետ։ Մինչդեռ շատ շատերիս համար հայտնություն պետք է լինի այն փաստը, որ ազգագրագետը, իրավունքի պատմաբանը կամ վաղնջագույն այդ հնագույն շրջանի մասնագետը նաեւ մեր հանրապետությունում արխիվային գործի հիմնադիրն է, դե ներկայիս Հայաստանի ազգային արխիվի հիմնադիր առաջին ղեկավարը։ Չէ, 20 արդեն 3 թվական։ 23 թվականից եւ կարծեմ շուրջ 10 տարի 10 տարի մինչեւ 34 թվականը Խաչիկ Սամվելյանը մեծ վաստակը նաեւ հիմնադրեց, ստեղծեց եւ զարգացման առաջի փուլում ղեկավարեց անժամանակ կոչվում էր պետական արխիվ, պետական կենտրոնական արխիվ խորհրդային Հայաստանի։ Ինչու իրավաբան, ինչու մտավորական 20 թվականները այն ժամանակաշրջաններին, որ երբ նոր խորհրդային իշխանությունները ակտիվորեն օգտագործում էր մտավորականությունը եւ նրանց դերը բավականին մեծ էր եւ թանգարաններ ստեղծելուց պատմության թանգարան եւ հեղափոխության թանգարան եւ համալսարան 20-ական թվականներին հիմնականում նախկին մտավորականներն էին եւ իշխանությունները օգտագործում էին լայնորեն եւ ինչու Խաչիկ Սամվելյանը, որտեվ արխիվը դա իրավագիտության հետ կապված հիմնարկ էր, որպես սկզբնաղբյուր, որպես աղբյուր, որպես փաստ պետք է իրավաբանը ստեղծել եւ իրավաբանը բարձրագույն է գործադիր մարմնիկից էր, չէ՞ արխիվը ստեղծվել էր կենտրոնական գործադիր, այսինքն խորհրդային Հայաստանի օրենսդիր մարմնիկից կենտրոնական գործադիր կոմիտեին առընթեր էր արխիվը։ Այսինքն այդքան բարձր ստատուս էր տրվել արխիվին։ Բավականին բարձր էր, երբ որ դեկրետը հրապարակվեց 1923 թվականի սեպտեմբերի 26-ին, որպես կենտգործկոմին կից եւ 10 տարի մնաց միջև ավելի շատ դեռ, միջև 38 թվականը, հետո տեղափոխեցին ներքին գործերի ժողովրդական կոմիսարիատի ենթակայության, այսպես զարգացում է ապրել։ Խաչիկ Սամվելյանը բնականաբար փայլուն կրթություն ստացած, պարոն Ապետյանը ասաց, Պետերբուրգի համալսարան ավարտած, Յենիայի համալսարան ավարտած, լեզուներ տիրապետող, բազմաթիվ գերմաներին նա դասավանդել է իրավունք միջև խորհրդային իշխանությունը։ Եվ այդ ամեն հաշվին արևոհնարն է առաջի ղեկավար նշանակել։ Ռուսերեն լեզու, գերմաներեն լեզուներ է դասավանդել։ Եվ նա ստեղծեց, եւ խնդիրն ինչու՞մ էր, որտեվ Հայաստանում միջև արխիվի ստեղծումը երկու պատերազմներ են եղել, նաեւ քաղաքացիական պատերազմ, փաստաթղթերի մեծ մասը ոչնչացվել էր։ Եվ ամենացավալին այն էր, որ 14 թվականին փաստաթղթերի հիմնական մասը էվակուացվել էր Հուսային Կովկաս եւ այնտեղ կորել էր։ Հայաստանի ազգային արխիվը պետք է սկսեր փաստորեն ստեղծվեր արխիվը զերոյից։ Եվ այստեղ մեծ դեր կատարեց, որ նա կարողացավ իշխաներությունների օգնությամբ, օժանդակությամբ տարբեր վայրերից, որտեղ կային հայկական արխիվներ, դա Թբիլիսին էր, դա Բաքուն էր, Նոր Նախճեվանը, Աստրախանը, Սանկտ Պետերբուրգը, այնտեղից հավաքեցին բոլոր հայկական կազմակերպությունների փաստաթղթերը, սկսած Լազարյան ճեմարանից, Նոր Նախճեվանի հայկական իշխանություններից, քաղաքային իշխանություններից, թեմական իշխանություններից, Աստրախանի, Պետերբուրգ եւ այլը հավաքեցին եւ դա դարձավ որպես հիմք արխիվի։ Հետո առաջի հանրապետության արխիվը բարեբախտաբար մեծամասամբ մնացել էր, մի քանի նախարարությունների փաստաթղթեր էին անհայտացել, ռազմական նախարարության,
պարլամենտի արխիվը դե բանը փրկության կոմիտեն իր հետ տարել էր եւ հիմք դրվեց Պաստորեն ստեղծվեց զերոյից ոչ փորձ կար Հայաստանում արխիվային գործնեության ոչ մասնագետներ կային Եվ այդ ամեն ազգագրական աշխատանքներին բնականաբար զուգահեռ էր նա դասավանդում էր նաեւ այդ ընթացքում Նա այդ ընթացքում դասավանդում էր, իսկ երբ 34 թվականին արդեն իշխանության մոտեցումը նախկին մտավորականների նկատմամբ փոխվեց եւ մեջտեղ եկան արդեն խորհրդային իշխանության դաստիարակած ստեղծած այսպես ասած կադրերը կոմունիստական համալսարաններ ավարտած Մոսկվայի շրջանավարտներ, այս երիտասարդական բանֆակներ ավարտած արդեն Նա արդեն անցավ միայն մանկավարժական գործնեության համալսարանում եւ այլն եւ ստեղծած գործը կատարել էր արդեն կարող են նրան թոշակի Արդեն նրան փոխարինեց կրկնում են բանֆակ կոմունիստական համալսարան ավարտած շրջանավարտներ, որոնք տարբերությունն նա էր որ օտար լեզուներ չէին տիրապետում եւ եվրոպական մշակույթին ծանոթ չէին Սրանք ծանոթ էին եվրոպական մշակույթին, իսկ այս նոր սերունդը արդեն ծանոթ չէր կոմունիստական մտածելակերպով Պարոն Հապեջյան, դուք արդեն նշեցիք ձեր խոսքում, որ բազմաթիվ տասնյակ եւ հարյուրավոր աշխատությունների կամ եւ հոդվածների հեղինակ է Խաչիկ Սամուելյանը, սակայն այդ ամենից խնդրում եմ ներկայացնեք նրա հին Հայաստանի կուլտուրան եռահատոր աշխատությունը։ Այսքան, որը կարծեմ 40 տարի ամբողջ կյանքում աշխատել է, չէ՞, այդ 3 հատորի վրա։ Դա պարզապես դարձավ եւ նրա կատարած նախորդ բոլոր աշխատությունների հանրագումարը բայց բոլորին նոր մեթոդոլոգիայով, բոլորին նոր չափանիշներով, կոնկրետացրեց եւ 3 հատորներում իհարկե անցկացրեց, բայց իհարկե դա կրկնություն չէր, սովորական կրկնություն չէր։ Հիմնականում գիտեք նրա գիտական բարձր արժանինքներից մեկը կանում է նրանում, որ իսկապես նա բազմապրոֆիլ գիտնական էր եւ իր ազգագրական, իրավաբանական հետազոտություններում ուշադրության կենտրոնում էր պարում հայ սովետային իրավունքը։ Տեսեք, իրավաբանությունը նա ծառայեց եւ արխիվային գործի կազմակերպմանը եւ հատկապես հայոց ընտանեկան միջավայրում բանավոր սովետային իրավունքի երկար ձիգ տարիներ դեր տոհմական շրջանից հարատևելու եւ ընտանիք ներկայումս նույնիսկ դրանց որոշ վերապրուգներ ներկայումս հարատևելու անհրաժեշտության մասին ու բերում էր այդ երևույթություն գերդաստան խավորի մասին կարծեմ լավ աշխատանք ունի նա ուշադրության կենտրոն էր դարձնում հատկապես ընտանիքի պատմական հնավանդ ձևը գերդաստանը կամ ընտանեկան համայնքը տվեց նրա հիմքերը բացատրեց դրա առաջացման ժամանակը հայ իրականության մեջ այդ ընտանիքի առավել երկար հարատևելու դրդապատճառները պետականության բացակայությունը որոշ ժամանակով արտադրական ուժերի զարգացման անհամացածր մակարդակ եւ այլն, բայց կարևորեց նաեւ դրա արժանի այն կողմերը, կոլեկտիվիզմը, համայնքային դրսևորումները, ինքնապաշտպանության, նաեւ տոհմական սովետներում արյան վրեժի փրկագնի իրականացման, տոհմական այնպիսի երևույթներ, որոնք բնութագրական են եղել հային դեր վաղնջական ժամանակներից։ Ես ուղղակի ուզում եմ շեշտել հատկապես նրա գործունեությանը ամուսնության վաղ ձևերի դրսևորումներին, ինչպես օրինակ գլխագնով ամուսնությունը, փրկագնման ամուսնությունը, տվեց նրանց ծագման ու զարգացման ամբողջ պատմությունը։ Այսինքն ընտանեկան հարաբերությունները ամբողջովին ուսումնասիրել է։ Այո, եւ ցույց տվեց, որը կարող է նաեւ որ հայերի սազական չէ բոլորից պետք է վերջում գլխագնով կատարող ամուսնությունը, այլ գլխագինը կանխամտածված ձևով փոխարինվեց օժիտով։ օժիտի սովետի դրսևորումով։ Պարզապես նա մեկ քայլ առաջ կատարեց իր ժամանակից։ Այն էլ գիտեք, որ ժամանակներն են, երբ գաղափարական ճնշում կար, երբ պետք է շրջանակներից գիտնականները այնքան իրենց ազատ չէին կարող։ Պարոն Վիրաբյանի նշատեց 20-30-ական թվերի այդ տարիները։ Եվ այդ տարիները շրջանի մտավորականին վերաբերել այսօր մենք հիասմունքով իրոք իրավունք ունենք խոսելու, որտեղ նրա թողած կշիռը վաստակը անգնահատելի է։ Նա դուք ճիշտ բարձրացրիք խավորի վերաբերյալ նրա տեսությունը։ Իդեպ ասեմ միակն էր որ ցույց տվեց այսօրվա ընտանիքներում մենք եթե ուշադրություն դարձնենք ավելի ճիշտ 20-րդ դարի կեսերի եւ սովետական շրջանում նույնիսկ հարատևեց խավորի ակտիվ դերակատարում հայ ընտանիքում նրա նկատմամբ վերաբերմունքը եւ նա բացատրեց որ ջերմ նրա լիիրավ իրավունքները պայմանավորված են եղել հիմնական տոհմապետի
այդ ֆունկցիաների, գործառույթների ժառանգորդմամբ փոխանցումով քավորի կերպարի մեջ։ Եվ դրա համար մեր մոտ քավորը սուրբ համարում, սրբազան եւ պատահական չէ որ որոշ գիտնականներ օրինակ Իփեկյանը նրան համարեց որպես կրոնի, ուրեմն կրոնավոր եկեղեցու սպասավոր կերպար, բայց նա ասեց սա տոհմական ավագի գործառույթն է, որն իրավունք է ունեցել մխրճվելու ընտանիքի բոլոր անդամների իրավունքների ու պարտականությունների մեջ։ Այդ ամենը հաշտ ու համերաշխար քավորելու վեճերից զերծ պայելու իր հեղինակությամբ։ Քավորը սրբազդացված կերպար դարձավ։ Այդպես է նրա նկատմամբ նորահարս իրավունք չուներ ամբողջ կյանքում խոսելու։ Չխոսականություն պիտի պահպաներ։ Խիստ տաբուներ էին կիրառված։ Իր տանը 40 օրեր քավորի նկատմամբ մշտապես էր, հա։ Քավորի տանը, պարոն Վիրաբյան։ Իր տանը հարսը կարող էր 40 օր չխոսել, այդպես էր։ Իսկ քավորի նկատմամբ միշտ ընդմիշտ։ Ընտանեկան վեճեր եւ բռնություններ չեն եղել, քավորը եթե եղել է, չունեին։ Քավորը սրբազդացված կերպար է, քավորը նաեւ իրավունք ուներ եկեղեցու բացակայության պայմաններում թոնրի շուրջը պսակադրություն կատարելու եւ նրա ուղղանկով գիտեք նա շատ կարեւորեց նաեւ հավատալիքների գրեց օրինակ ընտանեկան պաշտամունք հայոց մեջ ազգագրական հանդեսի 4 համարներում շատ ուշագրավ դրանք աշխատանքներ են որտեղ նա կապեց սրոնտիապաշտական հին հավատալիքների գործառույթները ուրեմն կյանքի բոլոր ոլորտներում հայ մարդու կյանքի դա վերաբերում է ընտանիք, վերաբերում է ամուսնություն, վերաբերում է ծիսական արարողակարգերին, ինչպես օրինակ մանկան ծննդի ու խնամքի, նաև մահվանի հուղարկման սովորույթների, այս ամբողջը բնութագրելով նա տվեց մի ամբողջական պատկեր հայ ընտանիքի ուրեմն ամբողջական պատկերը եւ դա իր հետագա զարգացումն ստացավ նրա երրորդ հատորում ուրեմն հին Հայաստանի մշակույթ կուլտուրան գրքի երրորդ հատորում գերդաստան վերնագրով նա բարձրացրեց նաեւ հայ գյուղական համայնքի դերը որ ինչ դեր է կատարել հայ միջավայրում գյուղական համայնքը դա հավաքական համայնքային մի կառույց էր որը ըստ էության այն ժամանակներում պետության բացակայության պայմաններում փոխարինում էր պետական կառավարման համակարգին, չէր թողնում ժողովրդին անպաշտպան եւ դիմագրավում էր թե օտար նվաճողների տիրապետությանը եւ թե տեղական սանձարձակությունների գաղափարախոսությունների դեմներ առաջներ առնում։ Գյուղական համայնքը հերո պահել բնակչությանը ամեն տեսակի ոտնձգություններից եւ այլն եւ դրանք այնպիսի տոհմական ուրեմն սորույթների վերապրուկների գնահատումն էր որ մենք այսօր արժանի տեղ ենք գտնում նրա ստեղծագործ նրա գործերում գիտական հրապարակումներում Պարոն Վիրաբյան դուք արդեն կադրերի մասին նշեցիք որ մանավանդ Սամուելյանին հաջորդեցին կամ նրան փոխարինեցին արդեն այսպես կոչված այդ նոր երիտ կոմունիստական կադրերը ինչքան տեղյակ եմ նաև բուն կառուցվածքային առումով կազմակերպչական առումով Հայաստանում արխիվ հիմնադրել կամ ղեկավարելուց բացի նաև Խաչիկ Սամուելյանը մեր հանրապետությունում արխիվագիտության թե այդպես է կոչվում արխիվագիտություն առարկայի նաև սկզբնավորողն է եւ արխիվագիտական կադրերի պատրաստման սկզբնավորը նա աշխատություն դասագիրքը կարծեմ կոչվում էր արխիվաշինարարություն հիմա արխիվագիտություն է կոչվում չէ արխիվային շինարարությունը խորհրդային Հայաստանում ոչ միայն արխիվը ամեն ինչը կապում են շինարարության հետ շինարարությունը շատ լավ բան է ամեն ինչը արխիվային շինարարություն եւ այլ թանգարանային շինարարություն եւ այլ բնականաբար խնդիրներից մեկը ոչ միայն այդ փաստաթղթերը հավաքել պահպանել են այլև այդ փաստաթղթերը հրապարակել, շրջանառության մեջ դնել, պատրաստել մասնագետներ, որոնք սկսվում էին զերոյից, բայց խնդիրը նա էր, որ իհարկե կային գրագետ լեզուներին տիրապետող մասնագետներ եւ կրկնում եմ 20-30 բայց արխիվագետ չէին, արխիվային մասնագետ չէին։ Կարողացան շատ հեշտությամբ, որտեղ բազմապրոֆիլային կրթություն էին ստացել շատերը Այսպես միայն նեղ կրթություն չէր ժամանակին այդ ժամանակ 10-րդ դարի վերջի եւ 20-րդ դարի սկիզբի կրթությունը սովորաբար լայն պրոֆիլային ինչու Խաչիկ Սամվելյան եւ ազգագրագետեր եւ հնագետ եւ պատմաբան եւ բանասեր եւ իրավաբան Եվ որտեւ ռուսական այդ իմպերիական ցարական գերմանական եվրոպական կրթություն են ստացել գիմնազիայից համալսարանից եւ եվրոպականից այսպես լայն պրոֆիլի մասնագետներ էին պատրաստում
Իհարկե առաջինը փորձը նա արեց եւ գիտեք ինչ, իհարկե բնականաբար օգտագործում են նաեւ դրսի փորձը, Ռուսաստանի փորձը, որը հիմնված էր գերմանական արխիվային համակարգի վրա։ Ենթադրում եմ նաև շտապերի հաստատել, չէ՞, Ռուսաստանի մյուս հանրապետությունների։ Կրկնում եմ, այդ բոլոր հանրապետություններից նյութերը բերում էին, արխիվների միջոցով էին դա իրականացվում։ Մեր այսօրվա արխիվային համակարգը սկզբնավորված է եւ գործում է գերմանական համակարգի վրա, ընդհանրապես արխիվագիտության մեջ կա անգլիական եւ գերմանական սկզբունքներ, ընդհանուր բազմաթիվ ընդհանրություններ ունենալով որոշակի առանձնահատկություններ ունեն այս երկու սկզբունքները, մերը դա գերմանական է, որտեղ Գերմանիայից եկել է Ռուսաստան, Ռուսաստանից եկել է մեզ մոտ, բնականաբար այսպես պետք է լիներ, եւ գրականությունը, եւ դասագրքերը, ամեն ինչ այսպես գալիս էր այնտեղից, մշակույթի, որպես մշակույթային երևույթ մենք ստացել ենք Ռուսաստանից։ Այդ հարցում մեզ դեր է կատարել եւ այդ երիտասարդներն էլ, որ ասում եմ, հետո եկան փոխարինելու, իհարկե նրա պատրաստած մասնագետներն էին, նրա պատրաստած մասնագետները եւ առավել եւս զարգանալով մի արխիվ չէր, այսօր մենք ունենք մի արխիվ, այն ժամանակ ընդունված տենդենց էր մասնատելու արխիվը, բանը պատմությունը, որ համարվում էր միջև հեղափոխությունը, առանձնացնելուց հեղափոխությունից հետո, ասենք 17 թիվ մեզ մոտ 20 թվական, առանձին արխիվներ ստեղծել քաղաքային շրջանային առանձին արխիվներ, կարող էր թույլ տալ նման շքեղություն առանձին։ Բոլորի համար պետք էին աշխատողներ, միայն Երևանը չէր, միայն Երևանում պետք չէր, տեղերում էլ պետք է արխիվային գործը հիմնադրվեր եւ առաջի արխիվները հիմնադրվել են 20-ական թվականների վերջերին, երբ որ գործադիր կոմիտեների ժամանակ գավառներին, հետո շրջաններ, քաղաքներում եւ գավառներում, հետո շրջաներում ստեղծվեցին շրջանային արխիվներ, շրջանային պետական արխիվներ, բոլոր տեղերում ստեղծվում էին։ 30-ական թվականին Հայաստանում արդեն 33 արխիվ կային եւ հիմնականում նրանց ճիշտ է, նրանք վարչական առումով ենթարկվում էին տեղական իշխանություններին, բայց մեթոդական առումով, արխիվային գործի կազմակերպման առումով ենթարկվում էին կենտրոնական արխիվին։ Դրա համար էլ Երևանում կոչվում էր կենտրոնական արխիվ, իսկ այնտեղ շրջանային քաղաքային արխիվներ։ Շնորհակալություն։ Եվ պարոն Նապետյան, ավարտելով հաղորդումը, որպես ամփոփում, այսօր դուք, պարոն Վիրաբյանը, բավականին հանգամանալի ձև ուշագրավ կերպով ներկայացրեցիք Խաչիկ Սամուելյանի գործունեությունը, ինչքան թույլ է տալիս հաղորդման ժամանակը եւ շրջանակը, սակայն որպես ամփոփիչ հարց, դրանով հանդերձ Խաչիկ Սամուելյանի հարուստ եւ բազմակողմանի վաստակը, ինչպես պետն է ըստ արժանվույն գնահատված չէ։ Ցավալի է, բայց պետք է նշել նաեւ։ Միջև պարոն Նահապետյանը ասի, ես ուզում եմ մեկ նախադասություն ասել, մենք պատրաստում ենք 5 տարի հետո նշելու Հայաստանի ազգային արխիվի 100-ամյակը եւ մենք պատրաստում ենք իր հիշատակ Խաչիկ Սամուելյանի նրա 3 հատորը կուլտուրայի պատմությունը վերհրատարակել ըստ ֆաքսիմիլի 5 տարի պետք է սպասենք, պարոն Վիրաբյան։ Չէ, այս ընթացքում աշխատանքները կստեղծենք եւ 5 տարվա ընթացքում այս 3 հատորները կհրատարակվի։ Իհարկե, մեր ազգագրագետները համատեղ։ Շատ լավ, ես ամփոփման կարգով ասեմ, իսկապես որ նա բազմապրոֆիլ գիտնական էր։ Տեսեք, նա պարոն Վիրաբյանը շեշտեց, որ նա իսկապես մեծ վաստակ ունի արխիվագետներ պատրաստելու գործում։ Նա գիտական մյուս կադրերի պատրաստման գործում եւս մեծ վաստակ ունի։ Նրա աշխատանքային տարիների Երևանի Պետական համալսարանում, Մանկավարժական համալսարանում այնքան ակնառու են, գրեց դասագրքեր, նախնադարյան հասարակության պատմությունը, գիրքը, այնուհետև Ռուսաստանի պատմություն, կարծեմ դա հրատարակված չէ, համաշխարհային պատմություն, այնպես որ համաշխարհային պատմությունը հրատարակվել է, եւ նրա Այսինքն նաև բազմաթիվ դասագրքերի հեղինակ է։ Թարգմանչական գործեր է կատարել։ Թարգմանչական մորսերը մի շատ լավ գիրք է, ձեր ձերքի տակով չի անցել, բազմաթիվ գրքեր է նաև թարգմանել, ընդ որում նա նաև ժամանակի գրականագետներից էր, ամբողջ ռուսական 19-րդ դարի եւ 20-րդ դարի սկզբի գրականությունն նա վերլուծեց եւ գրեց գրական անուրջներ, այդ խորագրի տակ մի հսկական գործ գրեց։ Դա շատ տեսական արժևորման ենթակա գործ է, բանագետ էր, բանահյուսության, օրինակ աշխատանքը հայ ժողովրդական երկերում, բանահյուսական Քյորոգլի
չկա մի ոլորտ, որ սահմանափակված տնաշենի մարդ, իսկապես։ Դե ամենով հանդերձ հուսանք, որ թե արխիվի Հոբելյանը 100-ամյակը, թե Խաչիկ Սամվելյանի 145-ամյակն է ծննդյան մեկ տարուց, չէ՞ կարծեմ դրանում։ Այ դրանն է, շուտով դրանն է։ Այդ ամենը ստիպի, որպեսի որպեսզի համակողմանի հատտների տեսքով կամ կարևոր է աշխատությունները վերահատակվեն։ Խնդիրը նա է, որ նրա ծննդյան 150-ամյակը համընկնում է արխիվի 100-ամյակի հետ եւ այդ երկու բաները միասին։ Պարոն Վիրաբյան, պարոն Հապետյան, միասին նշելու են։ այդ երջանիկ զուգադիպությունը հարկավոր է հնարավորինս օպտիմալ եւ լավագույն կերպով օգտագործել։ Նա արդեն 50 տարեկան էր, երբ սկսեց ղեկավարել արխիվը։ թող ազգագրագետները պատրաստեն նրա 145-ամյակի համար ինչ-որ մի միջոցառում եւ ակնկալի որ 150 ազգագրագետները եւ արխիվագետները շատ կարեւոր եւ հայրենանվեր աշխատանք ունեն կատարելու։ Հարգելի բարեկամներ, կրկին շնորհակալություն հաղորդմանը մասնակցելու ձեր պատրաստակամության համար։ Հարգելի հեռուստադիտողներ, հայորդիներ հաղորդաշարի այսօրվա հաղորդումը նվիրված էր մեծավաստակ ազգագրագետ, պատմաբան, մեր իրավունքի պատմության կրկին մեծ մասնագետ եւ մեր հանրապետությունում արխիվային գործի սկզբնավորող հիմնադիր Խաչիկ Սամուելյանին։ Առայժմ այսքանը, ճանաչենք հայորդիներին։